Իմ երեխին ինչ մեղք էր գործել, որ ես մեծ աշխարում այդ անարժանը դրան բաժին հասավ, հա? Ճիշտն ասած, ես միամիտ ասեցի Սպարտակին, դե մտածելով, որ անհանգստանում է։ Հետո ինքնին զանգեց, ասեց, որ փոխանցեմ հեռախոսը Էմիլիին, ես էլ ասեցի, որ տանը չի։ Ապրես, իմոն քիչ էին, մի դեպիլ էլ ավելացավ, մալադեց։ Այդ լպրծունը արդեն իրան շատ բաներա թույլ տալիս, դրա աշկին երևալա պետք։ Ուայ, Ազիզջան, դու քաղաքում չէիր ես քան ժամանակ։ Այբալա, ի գիտություն քեզ ասեմ, որ Սպարտակ Բալայանը արդեն քանի ժամանակ է իրան թույլ է տալիս այդ ամեն ինչը, ու վաղուց իրա սահմաններն անցել է։ Եթե դու այսքան ժամանակ նրան ոչինչ չես ասել, հիմա էլ ոչ մի բան պետք չի ասել։ Պապ, ինչի ես ինձանից, դու միշտ դժգոհ։ Արա, որ արժանիքիդ վրա գոհել եմ, կարող ես ինձ բացատրել։ Այդպես, գզեք իրար, գզեք։ Ես դուրս եմ գալի, Էմիլիին դիմավորեմ։ Արա, որ եկավ դրանը հասավ Էմիլին, էլ գնում ես դիմավորես որիչ։ Գնա, գնա, մեռնեմ արևիդ, գնա։ Դե ասա, այդ տղա ջան, այս Սպարտակ կոչեցյալ, դու որ իմ աղջկանից բաժանվել ես, վերջակետ ես դրել այդ հարաբերություններին, քեզ ինչ, իմ աղջիկը ուր կգնա, ինչ կանի, կրակն ընկանք այ մարդ։ Թե պտի ահով թողով ապրենք սրանից հետո, թե հեսա դա մի տեղից կհայտնվի։ Այ որ քրոջը ուղարկես ձեր գեղը, Սպարտակ Բալայանը էլ ոչ մի տեղ չի հայտնվի, դու էլ ահու թողով էլ չես ապրի։ Խնդիր չկա, ես կգնամ։ Դու կմնաս, դու ինձ պետք ես, դու իմ հետ պտի մնաս, դեմ ես Ազիզ։ Վայ, ես ով եմ ես տան մեջ, որ ես դեմ լեմ, մի հատ էլ խոսք ասեմ, կարողա տնից դուս անես ինձ։